Բարի ուշ երեկո հարգելի հայրենակիցներ, ես հիմա գտնվում եմ ԱԾ քրեակատարողական այս ծառայության դիմացի հատվածում նոր մուտքգործեցի մուտքգործել ԱԾ մեկուսարան, պարզվում է, որ մեկուսարանում հնարավորություն ունեն ինձ պայմաններ ստեղծելու, որպեսզի ես տեսակցեմ իմ վստահողի հետ Վարդան Ղուկասյանի և ես քանի որ նաև մտավախություններ, որ պարոն Ղուկասյանի առողջական վիճակը կտրուկելի վատացել է և այս պահին ինձ թույլ չեն տալիս, որպեսզի ես նրա հետ տեսակցեմ, հիմք ընդունելով, որ իբրև թե տեղ չունեմ, որպեսզի ես այդ տեսակցությունը կարողանամ իրականացնել, բայց արդեն ինձ համար ակնհայտ է, որ տեղի է ունենում դիտավորություն, որպեսզի ես չկարողանամ տեսակցել իմ պաշտպանյալի հետ։ Ինչ է տեղի ունենում, հարգելի հայրենակից, ուրեմն ես ստացել եմ տեղեկատվություն, որ Կամո Մանուկյանը, այս քրեակատարողական հիմնարկների բժշկական գծով պատասխանատուն առողջապահության նախարարության Տիկին Ավանեսյան, ես հույս ունեմ, որ դուք էլ կնայեք այս եթերը, այդ առողջապահության ձեր նախարարության աշխատակից Կամո այդ բժիշկ է, թե ասում են մասնագիտության բժիշկ է, բայց տվյալ անձը պատասխան է ներկայացրել, համաձայն որի կեղծել է տեղեկատվությունը, այն տեղեկատվությունը, որը կապված է իմ վստահորդի առողջության հետ և մենք ունենք Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնից հատուկ ցուցումներ բժշկական, թե ինչ պետք է արվել, որպեսզի պարոն Վարդան Ղուկասյանի առողջական վիճակը լավանար, այլ ոչ թե վատարանար։ Ես այսօր նրան տեսակցել եմ և նրա առողջական վիճակը ինձ մտահոգել է, բայց այդ Կամո Մանուկյանը պատասխան է տրամադրել, որ պարոն Ղուկասյանը ունի թեպետ շաքարային դիաբետ, բայց թեթև տեսքով է այդ շաքարային դիաբետը և այստեղ է բերել ինչ-որ երկու բժիշկներ, որոնք կեղծ տվյալներ են նաև տրամադրել իրեն, արգելելով պարոն Ղուկասյանին իր անձնական բժիշկների կողմից բուժօգնություն ստանալը։ Հիմա ես այստեղ եմ, ինձ թույլ չեն տալիս պարոն Թամարյան, այս քրեակատարողական ծառայության պետը։ Ես հենց հիմա ձեզ պահանջում եմ գալ քրեակատարողական ծառայություն և ցույց տալ ինձ այն խուցը, որտեղ պահվում է իմ պաշտպանյալը, որովհետև ես ունեմ մտավախություն, որ այդ խցում ինչ-որ նոր կալանավորներ են տեղափոխվել և այդ նոր կալանավորներից ես չգիտեմ ինչ վտանգ կարող է սպառնալ նաև իմ պաշտպանյալին, միգուցե այդպես չէ, ես գիտեմ, որ այդպես չլինի, բայց այնուամենայնիվ ես ունեմ մտավախություններ և այդ մտավախությունների մասին հիմա ես բարձրաձայնում եմ և պահանջում եմ, որպեսզի դուք, պարոն Թամարյան, հենց հիմա գաք այստեղ և ցույց տաք և այն խուցը և կազմակերպեք իմ տեսակցությունը իմ վստահորդի հետ, պարոն Վարդան Ղուկասյանի հետ։ Ես ձեզ ուզում եմ հիշեցնել, որ պարոն Վարդան Ղուկասյանի նկատմամբ տարիներ առաջ տեղի էր ունեցել մահափորձ և Աստծու նաև կամոք պարոն Վարդան Ղուկասյանը ողջ էր մնացել, բայց այնուամենայնիվ այդ մտավախությունները և այդ սպանությունները և նաև նրա նկատմամբ սպանության այդ փորձը բացահայտված չէ։ Հիմա այս քրեակատարողական հիմնարկում ինչ է կատարվում, Աստված գիտի, և այս քրեակատարողական հիմնարկում ինձ ցույց չտվեցին, որպեսզի ես տեսակցեմ իմ պաշտպանյալի հետ։ Այստեղ արդեն դարձել է ինչ-որ արատավոր պրակտիկա, ինձ ասում են, որ տեղ չկա, իսկ ինչու չկա այդտեղը։ Տիկին Սրփուի Գալյան, ես ձեզ դիմել էի քանի օր առաջ, ինչու այդ տեղը չեք ապահովում, որպեսզի ես կարողանամ անարգել կոնֆիդենցիալ տեսակցել իմ պաշտպանյալի հետ։ Ինչու՞մն է խնդիրը։ Ես ձեզ նամակներ, բողոքներ, դիմումներ, պահանջներ եմ ներկայացրել և նույնաբովանդակ պատասխաններ եք ինձ ներկայացնում առանց հիմքերի և առանց առարկան ուսումնասիրելու դիմումների, բողոքների և պահանջների։ Ես հասկանում եմ, որ դուք
դրա ժամանակը չունեք, բայց այնուամենայնիվ մի հսկա նախարարություն ձեր ձեռքի տակ աշխատում է եւ դուք պարտավոր եք պատասխանել իմ հարցերին։ Հիմա ես այստեղ սպասում եմ, տեսնեմ ինչ է տեղի ունենալու, արդյոք իմ պաշտպանյալի կյանքը, անվտանգությունը, առողջական վիճակը բավարար են, թե ոչ, այստեղի պայմանները ինչպիսին են եւ արդյոք նրա կյանքին եւ առողջությանը վտանգ չի սպառնում։ Ուրեմն այս Կամո Մանուկյանին նորից եմ տեղեկացնում։ Սա ձեր համար այն 3 ամիսը, որը տևեց պարոն Սամվելյանի դեպքով, այն որ պատասխաններ եք պատրաստում մարդու իրավունքների եվրոպական դատարանի համար, ես հասկանում եմ հիմա նույնն եք անում, բայց դա ձեզ չի հաջողվելու, որովհետև մենք հետևողական ձեր բոլոր քայլերին հետևում ենք, քննում ենք, զննում ենք, հավաքում ենք, պահում ենք, որպեսզի նաև օգտագործենք այդ ձեր կողմից պատասխանները, ապօրինությունները պետք եղած ժամանակ, պետք եղած վայրում։ Ուրեմն տեսեք, գործում է 2 հիմնարկ, մեկը քրեակատարողական ծառայությունն է, որը պատկանում է իրավասության տակ է գտնվում Արդարադատության նախարարության եւ Թադևոսյան ծովինար կա, չգիտեմ իրեն ճանաչում եք թե ոչ, եւ տիկին Սրբույի Գալյանը, իսկ մյուսը քրեակատարողական ծառայության առողջապահության պոատն է, որը գտնվում է իրավասության տակ առողջապահության նախարար տիկին Անահիտ Ավանեսյանի եւ Կամո Մանուկյանի։ Ուրեմն այս 4 պետական պաշտոնյաները իրար փոխանցելով, թե ես չեմ պատասխանատու, մեկ այլն է պատասխանատու, այն մյուսը գրում է ինձ, որ ես չեմ կարող ձեզ տրամադրել բժշկական փաստաթղթերը, քանի որ դրանք բժշկական գաղտնիք են, Կամո Մանուկյանն է ինձ այդպիսի պատասխաններ գրում։ Պարոն Կամո Մանուկյան, նախ դա եթե բժշկական գաղտնիք է, դուք ունեք այն լիազորագիրը, համաձայն որի ինձ պետք է տրամադրեք այդ բժշկական գաղտնիքը, բացի այդ, ինչու չեք տրամադրում այդ բժշկական փաստաթղթերը պարոն Վարդան Ղուկասյանին, ինչ եք թաքցնում, կամ ինչ կեղծիքներ եք պատրաստել, որպեսզի ապագայում օգտագործեք պարոն Վարդան Ղուկասյանի դեմ։ Մինչև հիմա դուք թույլ չեք տվել, որպեսզի պարոն Ղուկասյանին զննեն, քննեն եւ բուժում նշանակեն իր կողմից ընտրված բժիշկները։ Այդ ինչ 2 բժիշկ եք բերել, մուտքագրել այստեղ, ովքեր որ զննել են պարոն Ղուկասյանին եւ ձեզ տեղեկատվություն են փոխանցել, որ նրա շաքարային դիաբետը թեթև տեսակի է։ Ինձ կասեք ովքեր են այդ բժիշկները։ Եվ հետո, եթե անևրիզմայի, աորտայի անևրիզմայի չափերը հայտնի չեն, համաձայն վերջին հետազոտության, իդեպ, որը կատարվել է շտապօգնության հոսպիտալացման միջոցով Սուրբ Գրիգոր Լուսավորիչ կենտրոնում, վերջին տվյալներով պետք է պարոն Վարդան Ղուկասյանին համար անցկացվեր կանտրաստ կատե, որպեսզի պարզեին այդ աորտայի անևրիզմայի չափերը։ Այդ օրվանից անցել է շուրջ 1 ամիս, ինչ եք պարզել, ինչու չեք պարզել, ինչու չեք տեղափոխել հիվանդանոց, որպեսզի այդ հետազոտությունը արվի։ Ուրեմն ես ամենայն պատասխանատվությամբ ասում եմ, որ ես այսօր տեսակցել եմ պարոն Վարդան Ղուկասյանին, նա բավականին գունատ տեսք ուներ եւ բավականին շատ կորցրել էր քաշը, այսինքն ուներ նաեւ քաշի կորուստ, եւ հիմա ես չգիտեմ պարոն Ղուկասյանին որ խցում եմ պահում եւ ում հետ եմ պահում։ Պարոն Ղուկասյանը դիմել էր եւ խնդրել, որպեսզի իրեն տեղափոխեին այնպիսի խուց, որտեղ պահվում են իր կարգավիճակին համապատասխան մարդիկ, մինչդեռ այդ իր խնդրանքը մերժվել էր։ Խնդրում եմ պարզաբանել ինչու եք մերժել այդ խնդրանքը եւ հիմա, մինչեւ հիմա դուք ինձ նաեւ չեք պարզաբանել, թե պարոն Ղուկասյանը ում հետ է, ինչ պայմաններում է գտնվում, խցում, ում հետ է պահվում նույն խցում։
այն պայմանները, որում նա պահվում է, դրանք անտանելի են ուղղակի։ Այդ մասին որոշ տվյալներ դուք ինձ գրավոր հայտնել եք, նաև հայտնել եք, որ նա պահվում է, այո, ծխողների հետ միասին, շուրջ 15 քառակուսի մետր խցում, եւ այդ նույն խցում է գտնվում զուգարանը, որը անջատվում է մնացած տարածքից ուղակի վարակույրով։ Հիմա այս պարոն Թամարյանը պետք է գա այստեղ եւ պատասխան տա ինչ է կատարվում այստեղ բանտա խցում եւ ընդհանրապես քրեակատարողական ծառայությունը։ Ես հիմա սպասելու եմ այստեղ մինչեւ ինձ հնարավորություն ընձեռնվի տեսակցել պարոն Ղուկասյանի հետ։ Այսքան այս պահին տեսնեմ ինչ է կատարվում այստեղ։